այնքան հարց կա տալու, բայց նախ ուզում եմ ես էլ շնորհակալություն հայտնել ձեզ, որ գնահատում եք մեր աշխատանքը, հետևում եք մեզ եւ գուցե նաեւ հետևություններ եք անում, հուսամ այս տարի եւս նման առիթներ շատ կլինեն։ Հիմա ուզում եմ անդրադառնալ Պեկում տիրող երևույթներին, կոռուպցիոն երևույթներին, այն որ պետեկամուտների կոմիտեն դեռ վաղնջական ժամանակներից հանդիսացել է կոռուպցիայի համար պարարտ միջավայր, դա գիտենք, նորություն չէ, Գագիկ Խաչատրյանը վկա, իսկապես բոլորին դա հայտնի է։ Բայց թվում է, թե դուք պետք է պայքարեք կոռուպցիայի դեմ, այսինքն ձեր իշխանություն նկատի ունեմ, այդ թվում նաև դուք որպես պետնախագահ արդեն 1 տարվա եւ ձեր ճանաչողները ձեր մասին հենց այդպես էլ արտահայտվում են, ասում են Էդուարդ Հակոբյանը ինքը բացառված է կամ հույս ունեն այդպես չէ, որ կոռուպցիայի մեջ ներգրաված լինի, հովանավորի կոռուպցիան եւ այլն, բայց այ իր բերած կադրերը, որոնք հիմնականում հանդիսանում են ձեր ծանոթ բարեկամները, ընկերները, կուրսընկերները, չգիտեմ, մորաքրոջ տղան, հորաքրոջ տղան, գուցե ինչ-որ դետալներ այդպես շատ ճիշտ չեմ ասում, ամեն դեպքում այդ մասին շատ է խոսվել։ Այդ ձեր բերած կադրերը կարծես թե այդ ամեն ինչին չեն հետևում, հակառակ ուզում են երևի նախկիների օրինակով, դե որ նախկիները հարստացել միլիոնավոր դոլարներ են կուտակել, ինչի իրենք էլ գոնե միլիոնավոր դրամներ չկուտակեն։ Ասածից վկայությունը վերջին 1-2 ամսվա ընթացքում իրավապահ մարմինների այն հաղորդագրություններն են, որոնք իրար հաջորդեցին Մեղրի մաքսետի դեպքով, այն իմ սիրած 400 iPhone-ների, մաքսանենք iPhone-ների դեպքով, հարկային օպերների դեպքով, որ գնացել 9 միլիոն դրամ կաշառք էին պահանջել ընդ որում չունենալով համապատասխան թուղթ ստուգում իրականացնելու ու գուցե էլի այդպես բաներ կան, այնպեսի բաներ են պատմում, որ հիմա տենց հերթով չթվարկեմ։ Հիմա հարցս ինչ եք մտածում այս ամեն ինչի մասին։ Դուք չեք հովանավորում կոռուպցիան հասկացանք, բայց ձեր բերած կադրերը, ձեր մտերիմները, ձեր բարեկամները կամ գուցե ոչ մտերիմ բարեկամներ, ամեն դեպքում կադրեր ձեր ենթակայության տակ ներգրաված են կոռուպցիայի մեջ։ Կարելի ասել կոռուպցիան վխտում է Պեկում, վխտում էր, հիմա շարունակում է վխտալ։ Ու մի բան էլ, ասենց լրացուցիչ, ճիշտ է, որ դուք առաջիկայում մոտերես պատրաստում եք պաշտոնից ազատել ձեր ընկեր նավի պետ Գառնիկ Մարգարյանին եւ նրա ողերին բարեկամ են երկար անունով վարչության պետ ինչ էր Ռաֆայել Զաքարյանին։ Եվ ինչու։ Շնորհակալություն։ Շատ լավ, թույլ տվեք հերթով անդրադառնամ։ Ցավում եմ իհարկե, որ լրատվական աշխարհում կան մարդիկ, ովքեր որ իրականությունը այլ ձև են ներկայացնում։ Եվ ես շատ լավ առիթ է, որպես ես կարողանամ այս հարցերը այնպես պարզաբանեմ, որ ձեր համար էլ պարզ լինի։ Ու շատ ցավալի է, որ լրատվական աշխարհում կան մարդիկ, ովքեր որ պատվերներ են կատարում։ Ցավում եմ։ Չեմ կարող ասել։ Էական չի դա։ Էական չի։ Չէ, ես ձեր խոսքը օգտագործում, որպեսզի մտքերը արտահայտեմ, դուք էլ հետևություններ անեք, չէ, լսեք, ես ձեզ միջև լսում եի, չընդհատեցի անդի։ Երեք կանոնը պահենք խոսալու, այսինքն դուք հարց տվեցիք միջևերջ լսեցի, ես էլ խոսում եմ, դուք միջևերջ ինձ լսեք։ Դե օդի մեջ չի։ Ես իմ գնահատականն եմ տալիս, հետևելով զարգացումներին եւ հորդորս է լրատվական աշխարհին, որ երբ որ մարդիկ են լինում, այդպես են վարվում, չհանդուրժեն նման մարդկանց ուղղակի։ Ու շատ լավ կլինի, որպեսզի մենք առողջ խոսանք այս երևույթների մասին։ Մյուսը թվում էր, թե այնպիսի բառեր եք օգտագործում անկեղծ ասած, թվում էր, թե պետք է պայքարեք։ Իսկ այն ինչ որ ես ներկայացրեցի դա պայքարի մասին չէ արդյոք։ Հիմա նորից վերադառնամ այդ հարցերին։ Հիմա մենք խոսեցինք կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքների մասին։ Խոսեցի 100-ից ավել ծառայական քննությունների մասին։ Խոսեցի 20-ից ավել արևելորդ հանցանքների հետ կապված հաղորդումների մասին, խոսեցի 19 ուղղությամբ նախաքննություն անելու մասին, դրանք ինչ են, պայքար չեն արդյոք, եւ թույլ տվեք շատ պարզ ասել, որ մի քանի տարի եթե գումարենք իրար, այդպիսի արդյունք չի եղել, քան այդ մի տարինը, եւ հետեւաբար այդ պայքարը անշեղորեն շարունակվում է։ Ինչ վերաբերում է ձեր նշած դեպքերին, պետք է հանուն արդարության դա էլ բաց խոսենք։ Ու շատ լավ է, որ դրա մասին այսպես բաց խոսում ենք, որովհետև իմ գնահատականը, որ ես տվել եմ նաև այն հանդիպումների ժամանակ, որոնք ունեցել ենք մեր աշխատակիցների հետ, կլսած կլինեք երևի թե իմ ելույթների, իմ գնահատականը նա է, որ համակարգը առողջանում է։ Եթե համակարգում ընդ որում ուզում հղում անեմ առաջին ազգային ժողովում հաղորդման ժամանակ իմ հնչեցրած մտքերին, երբ որ ես ասում էի,
որ կարծես գիտակցում կա, անկալում կա շատերի մոտ, որ ստվերը եւ կոռուպցիան կան, բայց շատ քիչ մարդիկ են խոսում դրա մասին։ Եվ նույնիսկ չեն էլ դիմում, որպեսզի մենք դրա դեմ պայքարենք, բայց մենք ի ուրախություն հասարակության լուր պայքարում ենք այդ ամեն ինչի մասին, բայց արդեն ժամանակն է շատ ավելի բաց խոսել այդպիսի բաների մասին։ Հիմա այդ դեպքերը ձեր ասած, բոլորը իմ գնահատականը նա է, որ առողջացման հետևանք են։ Ինչի են առողջացման հետևանք, որովհետև դրանց մեծ մասը ըստ էության ճակերտավոր ասած մեր կողմից բացահայտումներ են։ Թե ձեր ասած մեղրի դեպք, թե ճակերտավոր ասած հեռախոսների դեպք, թե ճակերտավոր ասած մյուս դեպքերը եւ էական չի։ Անունները ինչի եմ ճակերտավոր ասում, որովհետեւ կան քննություններ եւ քննությունը կպարզի թե ով է մեղավոր եւ ով ոչ։ Եվ այդ ամեն ինչը պատվեր է կներեք, օրինակ այդ ամեն ինչի մասին գրել է պատվեր է թե ոչ։ Հատկապես երբ որ իրական մի ընդհատեք ինձ։ Մտածում մի ընդհատեք։ Ես միջևս լսում եի ձեզ, ես վերջում եմ կլսեմ ձեզ։ Արձագանքեք, հետո կշարունակեմ։ Հիմա այդ դեպքերը մեր կողմից բացահայտումներ են։ Եվ խոսալ նրա մասին կոռուպցիան վխտում է պետական եկամուտների կոմիտեում, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում չկա նման բան։ Եվ որևէ մեկը չի ասել, որ պետական եկամուտների կոմիտեում կոռուպցիա չկա։ Եվ դուք շատ լավ ձեր խոսքում նշեցիք, որ կան պարարտ հող է պետական եկամուտների կոմիտեն։ Ինչու, որովհետև գործում ենք փողի հետ։ Ու այո, այն վայրն է, որտեղ պետք է պայքարը անխնա լինի։ Հիմա եւ հետեւաբար այդ բառը չեմ կիսում այդ ձեր հնչեցած վխտալ, որովհետև դուք այդ գնահատականը չեք կարող տալ։ Եթե չգիտեք ամբողջական պատկերը ինչ է կատարվում, դա ձեր գնահատելունը չի։ Եթե 3 դեպքի մասին խոսում եք ու այդ 3 կամ չգիտեմ 4 դեպք խոսենք, 5 դեպք խոսենք, դեռ եթե դրանց մեծամասնությունը մեր բացահայտումների մասին է խոսք գրում, եւ դուք ասում եք վխտում է, դա բացարձակ կապ չունի իրականության հետ, կներեք։ Այդ արտահայտությունները լավ կլինի չօգտագործեք իրականության մեջ։ Եվ այո, եթե ուզում եք աջակցել, որպեսզի մենք կոռուպցիայի դեմ ավելի լավ պայքարենք, սիրով կարող եք գրել դրա մասին։ Բայց դա էլ իմ գնահատականն է, որ իրականության մեջ հայտնվել են վախկոտ մարդիկ, ովքեր որ վախենում են, որ մենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք շատ անխնա, եւ իրենք վերցնում եւ այդ տեղեկատվությունը փոխանցում են ինչ-որ մարդկանց եւ արտահոսք է լինում տեղեկատվության։ Հանուն արդարության թող արդար եւ օբյեկտիվ գրվի դրա մասին։ Ես մեն ուրախ եմ դրա համար։ Եվ դա իմ համար գնահատական է, որ մենք ճիշտ ուղղության վրա ենք եւ այո, պետք է դեպքերը բացահայտվեն ու ճիշտ գնահատականներ տրվեն։ Եվ վերջին մասը։ Ծանոթ բարեկամներ, չգիտեմ ինչի եք բարբերաբար այս ամեն ինչը հնչեցնում, անցած մամուլի ասուլիսին էլ եմ ես հստակ գնահատական տվել այդ ամենին։ Իմ համար այդպիսի բան գոյություն չունի, անկախ նրանից ով է աշխատում պետական եկամուտների կոմիտեում։ Բարեկամ են բոլոր մարդիկ իմ համար, միջև անպայ, երբ որ իրենք են համարում, որ բարեկամ չեն։ Եվ անկախ նրանից թե ովքեր են այդ մարդիկ, իրենք պետական եկամուտների կոմիտեում աշխատանքի անցնում են բոլորը նույն սկզբունքով մոտեցումներով եւ գործընթացներով, ինչ որ բոլորը։ Եվ ի ուրախություն բոլորիս պետական եկամուտների կոմիտեում այդ մեխանիզմները ներդրված են, որ բավարար չափով մարդիկ ֆիլտրվեն այդ ընթացքում իրենց մասնագիտական բարեվարկության եւ մյուս բոլոր նորմերից ելնելով։ Հիմա ինչ վերաբերում է անձանց անուններ նշեցիք, նախ նշեմ, որ ինչ որ ողերիմ թշնամություն բան այդպեսի բաներ եք ասում։ Չէ, ողերիմ թշնամիների մասն եք ասում, անկեղծ ասած դա էլ չեմ կիսում, որովհետեւ այդ թող յուրաքանչյուր իր մեջ գտնի ինքը ողերիմ է թե չէ, ես ամենայն դեպս այդպեսի ողերիմություն չեմ նկատել, բայց 3 արդեն համապատասխան վարչության պետը իր դիմումը ազատման ներկայացրել է։ Օթային վարչության պետի մասին է խոսքը, իր դիմումը ինքնակամ ներկայացրել է, այս զարգացումները հաշվի առնելով իր գնահատականը տվել է եւ որոշել է դուրս գալ աշխատանքից եւ այս այդ քայլը շատ վճռական եմ համարում։ Մյուսը, ինչ վերաբերում է ներքին անվտանգության վարչության պետին, որտեղ այդ հարցն տվեցիք եւ ես կարծեմ պետք է բարձրաբանեմ, այստեղ էլ կա վճռական եւ արժանապատիվ քայլ ներքին անվտանգության վարչության պետի կողմից, ով այս օրերի ընթացքում արձակուրդում է գտնվում,
Ավելին ասեմ, իր կողմից նաև շատ անկեղծ խոսակցություն է եղել անձամբ իմ հետ եւ ընդհանրապես գործընկերների հետ, որտեղ ինքը իր նախաձեռնությամբ հանդես է եկել պատրաստակամությամբ դուրս գալու համակարգից, եթե դրա կարիքը կա։ Հիմա առաջիկա օրերին եւ առաջիկայում այդ հարցը ավելի մանրամասն կքննարկվի եւ դրա մասով հետագա քայլերը կպլանավորվեն, բայց նորից ուզեմ շեշտադրեմ, ինքը կամավոր իր կամքով, ինչու, որովհետեւ տվել է գնահատական, որ ստեղծված լարվածությունը չպետք է բացասական ազդի մեր հետագա աշխատանքի եւ համակարգի անխափան գործունեության վրա եւ այն բարեփոխումների անշեղ ընթացքի, որոնք որ կան, եւ ես դա համարում եմ շատ վճռական ու արժանապատիվ քայլ։ Մի բան արձագանք եմ, կներեք, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ, որ ցենց անկեղծ ու բաց ասացիք, նաև գնահատականները հնչեցրիք, ինչ որ ակնարկներ կանոն պատվերի մասով, բնականաբար կարող է տպավորություն ստեղծել, որ դուք տենց ինձ եք ակնարկում, որտեվ ես եմ ՊԵԿ-ի կոռուպցիոն դրսևորումների մասին գրում, իհարկե որևէ մեկը չի կարող նման ակնարկ անել, առավելևս դա ապացուցել եւ դրա վերաբերել որևէ փաստ ներկայացնել, բայց դա թողնում եմ դիմացինի խղճին։ Այն ինչ որ ինձ դուրս չի գալիս, դա ձևակերպում եմ պատվեր։ Ինչևէ, դուք ասացիք, որ մեր բացահայտած երևույթներն են շատը դարձել քրեական գործի թեմա։ Ես ուզում եմ հիշեցնել ուղղակի, որ կոնկրետ Մաքսանենք հեռախոսների մասով, որ ես գրեցի, դրանից հետո ՊԵԿ-ի մեր շատ սիրելի գործընկերոջ կողմից հաղորդակցություն տարածվեց, որ հերքում էր, որ այդպիսի բան չկա, հետո երբ որ հակակոռուպցիոն կոմիտեն քրեական գործ հարուցեց, դուք ակամա հաստատեցիք եւ ասացիք, որ կա, հիմա դետալները չեմ հիշում, բառացի դուք ոնց եք ձևակերպել իրենք, բայց սկզբից հերքում եք, որ այդպիսի բան չկա։ Մեղրի մաքսակետի մասով, որտեղ կարծեմ ձեր մորաքրոջ կամ հորաքրոջ տղան է այնտեղ աշխատում, ձեր զարմիկի մասն է խոսում, ինչևէ, նրա մասով էլ ձեր կողմից որևէ այսպես ազդակ չի եղել, որ կա, եւ մամուլի հրապարակումից հետո գործ հարուցվեց։ Այն հարկայինի օպերների այդ 9 միլիոն կաշառքի մասով էլ ես չեմ հիշում, որ ՊԵԿ-ը հայտարարած լինի, որ մենք ենք բռնել տվել հակակոռուպցիոնի ձեռքը։ Իսկն իրավապահ մարմինները մի մասը օրինակ առաջինի դեպքում կոնկրետ մենք պայմանավորվեցինք ինչպես հարցերը հնչեցին, պատասխանները եղան, եթե արձագանք ունեիք, արձագանքի համար արձագանքեք, մենք անցնենք հաջորդ մեր գործընկերոջը սպասում են հարցը։ Նախադասությունը ավարտում արձագանքի, հա։ Տերևս այսքան, այսինքն կամ մամուլն է այդ ամենի բացահայտել, կամ հակակոռուպցիոն կոմիտեն, ես չեմ բացառում, որ դուք էլ իհարկե տևողական պայքար եք մղում եւ ինչ որ դրվագներ դուք եք բացահայտել, բայց այս հնչեղ դեպքերով կոնկրետ ձեզանից բացահայտում չեմ տեսել։ Դուք ձեր արձագանքի մեջ հիմնավորեցիք այն բոլոր իմաստները, որոնք որ կան իրականության մեջ։ Մենք լուր պայքարում ենք եւ շատ նորմալ է, երբ որ ինչ որ դեպք ենք բացահայտում, ոնց եք պատկերացնում, ինչ որ ենթարենք կոռուպցիոն ռիսկեր ենք տեսնում, ինչ որ բացահայտում ենք անում, իրազեկում անենք դրա մասով։ Կներեք, անկեղծ ասած, որ ուզում եք իմանաք, ինչ որ մի ընթաց դա պետք է հենց այդպես է լինի, եւ երբ որ դուք գրում եք դրա մասին, դա կարող է նաև խանգարել իրական մեղավորներին բացահայտելու։ Եվ հետեւաբար դա շատ նորմալ process է, երբ որ մենք չենք խոսում, բայց հետո խոսում ենք։ Բայց հետո մենք մի քանի անգամ մեր պաշտոնական հրապարակումներով վերահաստատել ենք, որ մենք ունենք հաղորդումներ։ Ոնց եք պատկերացնում մենք իմանանք դրա մասին ավելի ուշ, քան դուք։ Չի կարող նման բան լինել, որտեղ մեխանիզմները այստեղ են։ Մենք imանում ենք, պարզ է, չէ՞, որ երբ որ ինչ-որ մի բան ուզում ենք իրացնել, ռիսկ ենք տեսնում, ուզում ենք դա իրացնել, ինչ-որ մի հատ ներքին աշխատանք պետք է արվի։ Միգուցե մի քանի օր տևի այդ աշխատանքը, բայց հանուն արդարության շատ հստակ ասում եմ, հանրության առաջ բոլորի ներկայությամբ, այդ գործերի մեծ մասը մենք բացահայտել ենք, քննել ենք, ծառայողական քննություններ անհրաժեշտության դեպքում արել ենք, այդ ամբողջ փաթեթներ, որպեսզի հանկարծ որևէ մեկը չշարքի մեր անաչառությունը եւ մեր սկզբունքային մոտեցումը կոռուպցիայի դեմ պայքարում, այդ ամբողջ փաթեթը ծառայողական քննությունների նյութերով հանդերձ փոխանցել ենք համապատասխան մարմին, որպեսզի քննություն իրականացվի։ Ու ես շատ ուրախ կլինեմ, որ այդ քննությունը լինի մաքսիմալ սկզբունքային, որ բացահայտվեն բոլոր մեղավորները, ու դա կլինի այն օրինական պատասխանային իրավիճակին, ինչ որ ստեղծվել է պետական եկամուտների կոմիտեում։ Եվ սա շատ նորմալ, բնականon ընթացք է կոռուպցիայի դեմ պայքարի։ Եվ ես կանգնած եմ, նորից եմ ասում, եւ մեր ղեկավար թիմը հատկապես կանգնած է բոլոր այն մարդկանց կողքին, ովքեր որ պատրաստ են բարձրաձայնել, բացահայտել, արձանագրել, մեր հետ էլ կիսվել, որ մենք կարողանանք համատեղ այդ չարիքի դեմ պայքարենք եւ վերացնենք այս համակարգից։
եւ նույնը հորդորում եմ նաեւ լրատվական աշխարհին։ Եթե կան այդպիսի տեղեկություններ, օգնեք մեզ, փոխանցեք մեզ, մենք իրացնենք եւ դա կլինի ձեր լավագույն աջակցությունը։ Ոչ թե օրինակ կիսատ պռատ տեղեկատվությամբ խոսալ իրականության մասին, այնպիսի արտահայտությունները, որոնք կապ չունեն իրականության հետ։ Ես ընդհանրապես կոռեկտության կոչ եմ անում, այդքան բան։